Հայ կական արտադրանք ով բեռնված մեքենան շտապում է Ռուսաստան, բայց նախ պետք է ստանա հայ մաքսավորի թույլտվությունը նախաբաց թողումային հսկողության վարչությունից։ Մեր գործողությունները նախաբաց թողումային հսկողության իրականացման առումով կայանում են հետևյալում. Բեռի փաստացի համապատասխանության ստուգումը ներկայացված փաստաթղթերի հետ։ Որքան է ապրանքի քաշը, քանակը եւ որքանով այն համապատասխանում ուղեկցող փաստաթղթերի տվյալներին։ Մաքսավորը ստուգում է այդ ամենը։ Մեկ տասնամյակից ավելի հայկական այս ընկերության արտադրանքը ռուսական շուկայի ֆավորիտներից է։ Արտահանման պատասխանատուները հիշում են մաքսազերծման նախկին ժամանակատար ընթացակարգերը։ Հիմա դրանք անցյալում են, բայց մաքսային ընթացակարգերի պարզեցումը չի թույլատրել մաքսային հսկողությունը։ Ով պատահի, ինչ պատահի, չի արտահանի կամ ներմուծի։ Նախորդ մենք հաշիվ ապրանքագիր ենք գրում մեր կողմից։ Հաշիվ ապրանքագրով մեքենայի տվյալներով հանդերձ ներկայանում ենք մաքսային մարմիններին, ներկայանում ենք բաժին պետին, ներկայացնում ենք փաստաթղթերը, խնդրում ենք մաքսային տեսուչ, որպեսզի իրանց ներկայությամբ թույլ տան մեքենան վարձվի։ Նույնն է, ինչ որ եղել է նախկինում, նույն կերպ հիմա է հսկողությունը կատարվում մաքսային մարմինների կողմից, ուղղակի կապված փաստաթղթերի հետ ավելի հեշտացել արտահանման պրոցեսը։ Առանց մաքսազերծման մաքսային ընթացակարգերի եւ առանց մաքսատուրքերի Եվրասիական տնտեսական միության երկրների տնտեսվարողները խնայում են ժամանակ եւ գումար։ ԵՏՄ երկրները արտահանող ապրանքների նկատմամբ նախաբաց թողում են հսկողության վարչության, հսկողական աշխատանքները չեն թույլատրել։ Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի արտահանեն այն ապրանքները, որոնք որ տնտեսվարողը ներկայացրել էր փաստաթղթում եւ որոնք որ թույլատրվում են արտահանել։ Նշեմ նաեւ, որ ռազմական նշանակության ապրանքները, երկակի նշանակության ապրանքները, սահմանափակում ունեցող ապրանքները արտահանվում են համապատասխան լիազոր մարմնի թույլտվության արկայության դեպքում։ Հայաստանը ԵԱՏՄ երկրների հետ չունի ընդհանուր սահման։ Դրա համար տարածքի երկիր մնում է Վրաստանը։ Հարևան երկրի տարածքից օգտվելու եւ ԵԱՏՄ-ում վերջնական սպառողին հասնելու համար ապրանքները պետք է ունենան տարածքի հայտարարագիր։ Տարբերություն այլ երկրներ արտահանման հայտարարագրի, ԵԱՏՄ երկրների տարածքի հայտարարագիրը բավականին պարզեցված է։ Եվ այն լրացվում է ռուսերեն լեզվով։ Երբ տարածքի հայտարարագիրը եւ բեռը ուղեկցող փաստաթղթերը պատրաստ են, իսկ ապրանքը արդեն ստուգված է, նախաբաց թողումային հսկողության վարչության մաքսավորների թույլտվությամբ եւ կնիքով հայկական ապրանքը կարող է արտահանվել։ Վերին լարս մաքսային կետում փաստաթղթերը ստուգելուց հետո կասկածներ չլինելու դեպքում բեռը բաց է թողնում ազատ շրջանառության համար։ Վերին լարսից անմիջապես ԵԱՏՄ երկրում պատվիրատուի պահեստ ու խանութ հայկական ապրանքը վերջնական սպառողին հասնում է ժամանակին եւ որակով։ Լիլիթ Ասլանյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։